2021 թվականին Վրաստանը պատրաստվում է հարվածային հետախուզական և օպերատիվ մարտավարական անոթաչու թրջող սարկեր գնել այս մասին 3-3 հոյն խորհրդարանում կայացած լսումների ժամանակ հայտարարել է երկրի պաշտպանության նախարար Իրաքլի Ղարիբաշվիլին։ Խորհրդարանական անդությունից հետո Վրաստանում կառավարությունը ձևավորվում, քաղաքական իշխող ուժն այն նույնն է մնացել, կառավարությունը մնում է նույնը, բայց ֆորմալ առումով նախարարներին հաստատելու լսումները պետք է տեղի ունենան։ Վրաստանը դրոնների հետ կապված պլանավորում է դրանց մի մասը կապել հրետանային համակարգերին, որոնք արդեն կկարողանա դրոններից ստացված տվյալների հիման վրա հրետանային ճշգրիտ գրակ բացել թիրախների վրա։ Մենք պատրաստվում ենք նաև հատուկ նշանակության եւ հրետանային ստորաբաժանումները հագեցնել ժամանակակից հետախուզական թրջող սարքերով։ Զարգացնելու ենք նաև ռադիոէլեկտրոնային եւ հետախուզական դիտարկման միջոցները։ Ասել է Ղարիբաշվիլին, նշելով, որ այդ պլանների իրականացումը կկատարելա Գորձի երկրի 7-ին ապահովությունը, որի արձականացումը սկսվել էր Ֆրանսիայի հետ։ 2018 թվականին ավարտվեց ֆրանսիական ծրագրի առաջին փուլի իրականացումը։ Մենք ստացել ենք ֆրանսիական արտադրության օթային դիտարկման ռադարներ, հրամանատարական մոբիլ հենակետ Եվ Mistral 3 տիպի զենիթահրթիռային 3 համակարգեր 2021 թվականին կապարտվի ֆրանսիական ծրագրի երկրորդ փուլը։ Մենք վերջերս նաև համաձայնագիր ենք ստորագրել Իսրայելի գործընկերների հետ մեր հակաօթային համակարգը ամբողջովին արդյականացնելու եւ <th>արմատցնելու համար։ Խորհրդարանական լսումներին ասել է վրաստանի պաշտպանության նախարարը Այս պլաններին զուգահեռ Գալիք տարի Վրաստանը շարունակելու է զարգացնել նաև ցեփական ռազմարտունաբերության համալիրը։ Իրաքի լիգարի իշխանին հայտնել է որ վրացական արտադրության շուրջ 4 տասնյակ ծանր զրահատեխնիկա արդեն գտնվում է Զինված ուժերի տրամադրության տակ։ Ղարաբաղյան պատերազմից հետո ունի շատ երկրներ, այլ Թվում նաև զարգացած երկրներ, դրանあい կամ մռնավազան քննարկում են զինված ուժերի մակարդակը, հաշվի առնելով անօթաչու թրջող սարքերի գործոնը։ Մարտական գործողություններում 드론ները առաջին անգամ չեն օգտագործվում, բայց նախկինում դրանց կիրառումը ավելի շուտ հետախուզական բնույթ էր կրում կամ հարվածային 드론ներով որերը մի կոնկրետ օբյեկտ էր ոչնչացնում ահաբեկչական ինչ որ խմբավորման ապարագելու։ Մասնավորապես իսլամական պետության ահաբեկչական խմբավորումների դեմ պայքարում 드론ները օգտագործել միացյալ նահանգները։ Վերջին շրջանում Սիրիայում եւ Լիբիայում Թուրքիանը իր ծայրագիծ 드론ները կիրառում Դրոնները նորություն չեն, սակայն Ղարաբաղյան պատերազմում շատ փորձագետներ նշում են դրանց վճռական ազդեցությունը պատերազմի ելքի վրա։ Առաջին իսկ օրերին հարվածային անոթաչու թրթող սարքերի միջոցով ոչնչացվել էր Ղարաբաղի հակաօդային պաշտպանության համակարգի մեծ մասը, որից հետո արդեն ավելի հեշտ դեր թիրախավորել զրահամեքենաներ, տանկեր, զինամթեր կամ զինորներ տեղափոխող բեռնատարներ ինչ հիմա տեղի ունեցած պատերազմների ռազմական բախումների համեմատ Ղարաբաղյան պատերազմը փորձագետները շրջադարձային կետ են համարում Նշելով որ փոխվեցին ավանդական շատ պատկերացումներ մարտական գործողություններ պլանավորելու եւ իրականացնելու համար ավանդական օդուժի համեմատ դրոնները ավելի էժան են դրանց ստեղծելը եւ գիրառելը ավելի դյուրին է իրենց փոխարձակալի շնորհիվ կարող են աննկատ մնալ հակաօդային պաշտպանության համակարգերից ճշգրիտ նշանառությամբ կարող են թիրախներ խոցել նաեւ թեշտամուտիկունքում Բայց ռազմական ոլորտում 드론ների հեղափոխության horror test-ներ իվս կան։ Աստ մեդուզա կենտրոնի իննի ներված կարծիքի horror test-ներն էլ գտնում են որ Ադրբեջանը եւ Թուրքիան ոչ մի նորություն չեն ցույցադրել։ Պարզապես հայկական ուժերի հակաօդային պաշտպանության համակարգերը հնացած էին եւ հակառակորդը օգտվել այդ հանգամանքից։ Աստ նրանց ուժեղ հակառակորդի դեմ 드론ների զանգվածային ղիրառումը նույն արդյունքը չի տա ինչ Ղարաբաղում։